Ոնց կարելի է ինֆոզորիայի մասին խոսալ։ Ուզում եք, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Ինչի համար։ Ոչ, ո՞ւմն եք տեսնում Նիկոլից հետո։ Քանի դարի է ստեղ ենք, ոչ մի բան չտեսանք իրանից, միան ամեն ինչ փոփոխություն թանգացնում, արդեն չենք կարող դիմանանք, այստեղ ենք վերադառնում մեր երկիրը Լիբանան։ Ավելավ է ուրիշ մեկը ստանցնի, ավելի դիվանագ հետ, որ կարենա Հայաստան աշխարհը բահի հայությունը, որ կարենա սպիկի կոնե իմանանք, որ լավ ղեկավար կա, կան Հայաստան։ Ուր հեռանա։ Մարդ կա, որ լավ սպասվորանց լավ բան, հարաբերջում նման մարդիկ կա, շաշված իր այն կողքի մեղում բարջովը, մենք չուշտ ասաց։ Ով է լինի նույն ալիներում։ Նիկոլ Փաշինյանի դիմաց հեռանալու ես առի չեմ տեսնում, բայց կուզենա, որ մի քիչ երկիրը ավելի լավ, այսինքն մեզ ցույցերը անում են աննպատակ մարդկանցից հեռու մնալ։ Որպես տարեց կարող եմ ասել, որ այո, լավ բաներ կա, բայց քիչ է։ Ես ճիշտն ասած ինֆուզորիաների հետ գործ ունեմ։ Այսինքն ոնց կարելի է ինֆուզորիայի մասին խոսալ։ Կամ պարազիտի, կամ գլիստի։ Իհարկե։ Ինքը գիտի։ Պտից ծիպեն որ հեռանա։ Օ, արդեն մենք չգիտենք, այնքան ենք խճճվել։ Չենք հավատում ոչ մի։ Չագուս։ Անպայման։ Ոչ, չենք ուզում ընդհանրապես, մենք ենք ուզում Հայաստանից։ Չգիտեմ։ Հա։ Ինչու՞։ Բա մնա ի՞նչ անի։ Ինչ անելու՞ր արեց, էլ։ Էլ ի՞նչ եք ուզում, մեզ էլ տան պրծնենք, հա։